Նիկոլի իշխանությունը հասել է լինել չլինելու հանգրվանին։ Հունիսի 7-ը հայ ժողովրդի արժանապատվությունը վերականգնելու եւ պետությունը լուծարումից փրկելու թերևս վերջին շանսն է։ Իշխանությունը սարսափում է այդ օրից եւ անում է ամեն ինչ, որպեսզի դուք չհավատաք ձեր ուժերին, ժողովուրդ ջան։ Բայց աշխարհի փորձը եւ պատմությունը ապացուցում են, երբ ժողովուրդը որոշում է կանգնել իր պետության կողքին, ոչ մի ռեժիմ չի դիմանում։ Ոչ իշխանությունն է որոշում մնա, թե չմնա, ոչ ընդդիմությունն է որոշում գա, թե չգա, որոշում է ընտրողը, որը պետք է նստած չմնա տանը։ Սրանք պետք է գնան, ժողովուրդ, որ մեր պետությունը ապրի։ Պետք է ապրեն երկուսից մեկը, կամ Հայաստանի Հանրապետությունը, կամ Նիկոլի իշխանությունը։ Շատերդ եք ասում, որ իր արածների համար պետք է Նիկոլն ու ԿՊ-ն ենթարկվեն պատասխանատվության։ Հունիսի 7-ին պետք է ձեր քվեարկությամբ որոշեք թույլ տալ պատասխանատվությունը, թե չէ։ Իրականում հունիսի 7-ը դատավճռի օր է։